Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, հերթական խայտառակությունն ա տեղի ունեցել քարոզարշավի շրջանակներում եւ ես ուզում եմ երկու բառով ձեր հետ կիսվել, ինչա կատարվում։ Խնդրում եմ մինչև բուն խոսքս նայեք այս տեսանյութը։ Անունդ ի՞նչ ա, ապեր։ Անունդ ի՞նչ ա։ Անունդ, քո անունը ի՞նչ ա։ Հա, բե, հենց նոր ես քո դու իմ հետևից մտա, թատրոնի բուկլետները դրել եմ ես տա, մի հետևից մտեր եմ նոր շպրտած, Նիկոլի բուկլետները դու դնում ես։ Անունդ ի՞նչ ա։ Արմեն անունս, նորից։ Հա, ինչ անես։ Սարգսյան։ Սարգսյան։ Պետք է ես չեմ տա։ Լսա, դու իմ հետևից ես մտա։ Իմ հետևից։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ուշադրության համար։ Հիմա երկու բառով կուզենամ ձեզ ասեմ, պատմեմ, ինչա կատարվում այս տեսանյութում։ Ուրեմն բանն այն է, որ Գեղարքունիքի մարզի գավառի մեր թիմակիցները քարոզարշավի շրջանակներում զբաղված են եղել բուկլետներ բաժանելով եւ իրազեկման ակցիաներով։ Մտել են շենք, ամբողջ հարկերով ման են եկել, փակցրել են մեր բուկլետները դռներին, իրազեկել են, մարդկանց հետ շփվել են եւ հենց մեր թիմը դուրս է եկել շքամուտքից, տեսել ենք, որ մեր թիմակիցների հետևից միանգամից շքամուտք են մտնում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզիչները։ Հիմա ինչպես մենք տեսնում ենք այս տեսանյութում, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քարոզիչները, որոնք համատեղության կարգով նաև հանդիսանում են համայնքապետարանի աշխատողներ, ամբողջ հարկերով ման են եկել, մեր բուկլետները թափել են գետնին, պատռել են բուկլետները եւ դրա փոխարեն կպցրել են իրենց եւ իրենց այդ առաջնորդի քրմապետի բուկլետները։ Հիմա գիտեք ոնց, սիրելի հայրենակիցներ, այն որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ոչ արդար ձևով է մասնակցում ընտրություններին, դա բոլորս գիտեինք։ Այն որ Քաղաքացիական պայմանագիրը ընտրակեղծիքների է դիմելու, դա էլ ենթադրելի է եւ իմ կարծիքով տրամաբանական է։ Այն որ այս մարդիկ ինչքան ուժ ունեն, օգտագործում են վարչական ռեսուրսը, դա էլ արդեն իսկ փաստ է, ընդ որում դրա մասին մենք երեկ դատախազություն ներկայացրել ենք հանցագործության մասին հաղորդում եւ սպասում ենք պատասխանին, բայց այն որ այս մարդիկ բացի ընտրակեղծարար լինելուց, բացի վարչական ռեսուրս կիրառելուց նաև փնթի են, սա արդեն նորություն էր մեր համար, որովհետեւ ինչ աստիճանի փնթի եւ անմակարդակ պետք է լինի մարդ, որ մտնի քարոզչության, տեսնի բուկլետները սիրուն դրած են դռների կողքը եւ վերցնի բուկլետները, թափի գետնին, կեղտոտի շքամուտքը, խանգարի այլ քաղաքական ուժի քարոզարշավին եւ ըստ էության զբաղվի խոզությամբ եւ փնթիությամբ, էլի։ Հիմա սա է դեմքը այս մարդկանց, սա է քարոզչության այն տեսակը, որը նախընտրում է Քաղաքացիական պայմանագիր խմբավորումը ու իրենց այդ առաջնորդ Նիկոլ Փաշինյանը։ Հիմա մենք սրա մասին բնականաբար ահազանգելու ենք համապատասխան մարմիններին, իսկ օգտվելով առիթից, այս տեսանյութից, տեսանյութով ուզում եմ դիմել Դանիել Իոնիսյանին, համայն հայոց Դանիել Իոնիսյանին, ով զբաղված է ընտրակեղծիքների եւ ընտրախախտումների բացահայտմամբ քարոզարշավի ընթացքում, նաև այլ դիտորդական կազմակերպություններին։ Խնդրեմ, պարոնայք, դուք հայտարարում եք, որ դուք անաչառ եք, դուք հայտարարում եք, որ զբաղված եք բոլոր քաղաքական ուժերի քարոզարշավի մոնիտորինգով, հետևաբար խնդրեմ, արձագանքեք այս տեսանյութին, ասեք ձեր կարծիքը եւ հայտարարություն տարածեք, կա այստեղ ընտրարշավի խախտման դեպք, թե չկա։ Ես համոզված եմ, որ կա, եւ ես համոզված եմ, որ եթե դիտորդական կազմակերպությունները լինեն անաչառ, նրանք կարձագանքեն եւ համապատասխան հայտարարությունները կանեն։ Իսկ վերջում, սիրելի գավառցիներ եւ առհասարակ մեր սիրելի Գեղարքունիքի մարզի բնակիչներ, մի շատ կարեւոր ուղերձ։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 6-ին։ Ընտրում ենք համար 6-ին, որ ջախջախենք 16-ին։ Շնորհակալություն, սիրելի գավառցիներ եւ սիրելի հայրենակիցներ։